ישראלים לא מזרקים לנו להם. רחם, רחם תגידים. תסתלו לנצר על בשם. חד ועד. אוקיי, לבון. רחם. אני חייב את המדינים, יש פה אבו תנס, זה ישר פה אבו תנס. לא מרצה מהרנאי אני קרשם מציאו, אבל גם אולי כבר, יש לנו משדר את שלו, שרח כאן את פנס מנפש, ישראלי. בוסדה קטלו. Այո, մենք կարող ենք գորգերը ներդրել, շորերը ներդրել, թակվայնանտերը մեկը, ամեն ինչ կա մեր մոտ։ Սրանք մեր յուղերն են, Հայաստանում չենք գտնի, այս տեղի կդավատում այս բացության, որը ջրի ենք հասցրել։ Ուստու կարդեմ, բոլորին այլ արտասանում։ Ծառի խեժերից, այդ տիպի բաներից ենք ստացել, բոլորը հայկական են, բոլորը։ Դու որոշ շատ ճիշտ նյութեր կա, որոնք Հայաստանում գոյություն չունեն։ 99% մեր Հայաստանում է, որը թափված է։ Թափածը իմ զարմանք է նա, որ ընդերքից ամեն ինչից սկսեց են խոսել, բարձեն պահանց, որ հյուսիս հարավը կսարկվի, ամբողջ լեռները տարածրել են ոսկի, թափածը։ Մենք կօգտագործենք այդ զիբիլը, այսպես ասած մեր ժողովրդի լեզվով, որը ոսկի է, իր քաշով, քանակով, տեսքով ու օրգինալ է։ Այդ ներկերով կվերատարվի։ Հիմա այստեղ քանի օք են աշխատում, ինչ են արել։ Ներդավիճակում 5 օք։ 5 օք։ Մեր հնարավորությունները շատ փոքր է, բայց պահանջել դեռ չենք կարող։ Այս սարքերը։ Մաշին սարքերը սպառում։ Սպառում Երևան են ուղարկել։ Այսինքն աշխատողները վատ են տեսնում, թե կիսատեսնում են։ Կիսատեսնում։ Ես ուզում եմ ձեզ 6 միլիոն դրամ փոխանցեմ, որ ձեր գործերը առաջ ընթա, շատ շնորհակալ եմ, բարոյական շնորհակալություն։ Ես մի ադամ նախադեպ էր էլի, 30 տարվա։ Չարչարանը ծուրը արկածան նախականները ներել են, բայց նվիրատությունը ձեզ է, դուք որոշեք, դուք ինձնից լավ գիտեք, թե ինչի համար եք մենք արդեն բարոյական տեղ։ Մենք ձեզ վստահում ենք, մենք ձեզ վստահում ենք։ Շատ շնորհակալ եմ։ Բարոյ նախագահ, ժողովուրդ ջան, մի րոպե դուք դեք։ Բարոյ նախագահ, ես եմ կողմից, ուրեմն ծերի, մենք գիտենք այս սարկերի նյութերի եւ այլն դուք տեղ եկեք կորզնությանը։ Այս նկարը հայկական քարերով կվերջանա այս մեր կողմից։ Դուք մենք մտածեք, թե հաշմանդամարտիկ չեն կարող նվերտել Հայաստանի նախագահին։ Չէ, կարող են, կարող են։ Դեռ մենք էլ տակ չենք մնալ այս հարցում։ Շատ լավ։ Մենք էլ կմտածենք, շատ պատվավոր տեղ կախենք այս նկարը։ Շնորհակալ եմ։